Ասկերյանի շրջանի ավետարանոց գյուղն առաջին անգամ է ռմբակոծվել մոտավորապես ժամը 22-ին ավետարանոցը հայտնվեց Սմերչի կասետային ռումբերի տարափի տակ։ Մաքսիմ Ավանեսյանի ընտանիքը հրաշքով է փրկվել կասետային ռումբերից մեկը հարևան սենյակում է պայթել։ Ես լախոխան հարդ։ Հերթական ռումբի բեկորները տանտիրոջը հասան ապաստարանի ճանապարհին, վնասվածքը թեթև էր։ Անդրեյ Համբարձումյանը նույնպես այդ պահին ընտանիքով տանն էր։ Ամեն ինչ կատարվեց վայրկյանների ընթացքում, տան շուրջ բոլորը ռումբերի հետքերն են, բեկորներից վնասվել է ոչ միայն առանձնատունը։ 4 ساعت снаряд անցավ այդտեղ։ Ուրեմն ես 3 հայաթմն անցալ, մինն տանը կմագին անցալ։ Պեներ են հայաթը են պեներա սպանալ, ցինա սպանալ։ Հետո մեներ քոզա սպանալ։ Ռմբակոծությունից վնասներ է կրել նաև Համբարձումյանների ընտանիքը, մի քանի ռումբ պայթել են Գոմում եւ Բաքում, ոչնչացել են խոշոր եղջերավոր անասունները։ Հասեմ ին 10 ստեղ աստակած։ Մին 20-ն էլ հատե դոշավլդի դեղ ռնթաթա խնդի քեցին։ 90-ականներից հետո ավետարանոցն առաջին անգամ է թիրախավորվում, չի բացառվում, որ կկրկնվի։ Շորջել ենք տեսել ոչ թե այդ երկու բնակարանների վրա, այլ նաև կան էլի վնասներ, ինչպես անասունների, ինչպես տեսակ ոչնչացման ձևով, այնպես էլ այլ բնակարանների կար էլի վնասներ։ Գյուղին հասցված վնասի չափերը դեռ ճշտվում են, բժիշկները վիրավոր բնակչի վիճակը բավարար են գնահատում։ Նորեր Հովսեփյան, Մերոժան Մարտիրոսյան, Ժամը Հրատպական։